Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Պարոն Զաքարյան, մենք էլ, այսպես ասած, միացանք ձեզ, երեք ինչ էր տեղի ունենում էստեղ, ինչ է կատարվում, ինչ ենք պատրաստվում անել, ինչ կոչ ունեք անելու էստեղ գյուղացիներին, բայց ես տեսնում եմ, որ իրենց կոչ անել պետք չի, իրենք բոլորը կանգնած են, մեր մյուս հայրենակիցներին, խնդրեմ։ Գյուղացիները իրենք են մեզ կոչ անում, մենք գյուղացիներին կոչ անելու չունենք, սա ինքնաբուխ, հենց գյուղացիներն է կազմակերպել են, այստեղ երեկվա տեղի ունեցածը դա առանց պետ համարենիշի, մքեցված ապակիներով, առանց որևէ ինքնության հաստատքների մարդիկ էին փորձում անցնել, գյուղացիները բնականաբար եւ մանավանդ այդ ճանապարհը գալիս է ադրբեջանական կողմից, ուրեմն իրենք, այսինքն որտեղից իջան այդ մեքենան, կառավարության դիրքերի կողմից էին գալիս, դիրքերի, հա, երկու մեքենան առանց պետ համարենիշի, մեկը մքեցված ապակիներով, ընդհանրապես հարցնում էին, թե ովքեր են, տեսնենք ովքեր են գալիս, կարողա թուրքեր են, տենց էլ ասում էին գյուղացիները, թող դուրս գան տեսնենք, իսկ եթե թուրքեր չեն, ինչի են ամաչում, ինչի են թաքնվում, եթե արդար գործի են, ինչի են վախենում, մենք գազաներ չենք, իրանց ոչինչ, ուղղակի ուզում ենք տեսնենք ովքեր են, եթե չապագրողներ են, գեոդեզիստներ են կամ ինչ-որ հրաման կատարողներ, իմանանք ովքեր են։ Այդ սովորական պարզ մարդկային պահանջին ոչ մի կերպ իրանք չեն ուզում համաձայնվել, մոտավորապես երկու ժամ այդպես բանակցություններ էր գնում, անթաքորձում էին հրահրել բախումներ տարբեր, ուրեմն ուժային կառույցներից, ասում էին, վախացնում էին, ասենք սպառնում էին, որ ես այսպես կնի, ես այնպես կնի, հետո եկան սև բերետավոր ներքին զորքերը, միանգամից անցան, այսպես ասած, ուժի գործադրման, բայց ժողովուրդը դերևս փորձում էր ուղղակի դիմադրել, որպեսզի մոտնատակ չընկնեն։ Իրենք հերքեցի, որ այդպես լուսաձայնային նռնակներ են կիրառել։ Ով ունի այդ հատուկ միջոցները, կասեք, ինչ է կարծում, բա պետք է հերքեն, բա ինչ պիտի անեն, ժողովուրդը իրենց երեխաներով ու կանանցով էին, այդտեղ լիքը երեխաներ էին գյուղի և կանայք, ով է գժվել իր երեխայի և կնոջ մոտ նման բան անի, այդ լուսաձայնային պայթուցիկը օգտագործվեց, որպեսի ուշադրությունը գրավեն ժողովրդի և աննկատ այդ մեքենայից հեռացնեն մեքենայի մեջ եղած մարդկանց, ինչի իրենց հաջողվեց աննկատությունը, բոլորը, որտեղ տեղ նորից եմ ասում, բավականին շատ երեխաներ կային, անչապահասներ կային, և այդ պայթունը իհարկե բոլորի ուշադրությունը գրավեց, և հետո մեքենան արդեն դատարկ էր, այդտեղ անցան բռնի ուժի կիրառման, դիմադրության արժանացան և նահանջեցին, մեքենաները դատարկ հեռացան, նորից եմ ասում։ Բայց իրենք հասցրել են ինչ-որ բան անել, ինչ եք կարծում։ Չենք կարող, ինչ-որ գծագրել, փոխանցել, չգիտեմ, ինչ-որ բան պայմանավորվել։ Չենք կարող իմանալ, նույնիսկ ես չգիտեմ, թե ովքեր էին մեջը, ասացին, որ տեղեկություն տարածվեց, որ տեղեկություն չէ, լուրը տարածվեց, որ Մհեր Գրիգորյանն է եղել և մի հատ ինչ-որ թուրքի անուն տվեցին, բայց ես որ չեմ տեսել, չեմ ուզում ինչ-որ բան պնդել, որտեղ ես ընդամենը ասում եմ ինչ լսեցի ընդեղ, ու շատ էին մարդիկ, ամբողջ գյուղացիները բոլորը մեծից փոքր գտնվում էին այդ հրապարակում, և մեր մտահոգությունը այդ պահին այդ երեխաների կանանց ոտնակող լինելն էր, որովհետև իրոք ոտնակող էին լինում, և եթե չեմ սխալվում, երկու կին և մի երեխա տուժել են, վիրավորված են։ Ինչ կոչ ունեք մեր հայրենակիցներին։ Մի վախեցեք, այդքանով, մի վախեցեք։